Նաև ասեմ, որ այս տարվա վերջ, քանի որ իմ համար դա մի նոր նորություն է եւ մի քանի վերջի մի քանի տարիները ես ինքս եմ ուզեցել որ մտնեմ MMA ու ունենամ մեծ մենամարտ եւ այս տարի ինձ թվում է այդ երեդարությունը իրականանա եւ այդ հարցում ինձ աջակցում է իմ ընկեր եւ Art Fighting-ի ֆեդերացիայի նախագահ Հայկ Ուգասյանը եւ ինքը արդեն մնացած է դասը։ Ոնցես, սիրո շուտես, իմ սիրելի ընկերի դերակատարը։ Ուրեմն ասեմ, որ արմեր առաջ ես ինքս որպես հյուր հրավիրել եմ Կան Մոմանյանին մեր մրցաշարին։ Եմ մենամարտերից մեկում հետաքրքրություն առաջացա, որ ինքս առաջարկեմ Կան Մոմանյանին իր ուժերը չափի ընդհանուր մենամարտերում։ Ես սկզբնական մասում առաջարկս մերժվեց, այնուհետև մի քանի օր հետո հանդիպումների ընթացքում կարծես թե հետաքրքրեց առաջարկս և մտածեցինք ինչ կերպ կարող ենք ներկայացնել արևելյան մարզաձևերի երկրպագուներին, ինչ ձև կարող ենք ներկայացնել մամուլին և սա ամենալավ տարբերակն է, որ այսօր մամուլի ասուլիսկը կազմակերպի, կազմակերպեց և ես ինքս ներկայացնեմ, որ առաջիկայում շատ հետաքրքիր է արևելյան մարզաձևի աշխարհի չեմպիոնը իր ուժերը տեսնենք ընդհանուր մենամարտերում։ Սպասվում է միջազգային մի շատ մրցաշարեր, որի ընթացքում կընտրվի նույնպես մրցակից մարզիկ, կքննարկենք միասին, ով է լինելու այդ մարզիկը և որ միջազգային մրցաշարի նա կմասնակցի, բայց ամեն դեպքում և ինձ և մեր շատ շատերին հետաքրքիր է, ինչպես իր ուժերը չափի Կան Մոմանյանը ընդհանուր մենամարտերի մրցարտակում։ Եթե ունեք հարցեր, կընդունեք։